Հարգելի գործընկերներ, այսօր մեր հյուրն է այլնախագահ Պարոն Հայրիկյանի հետ կխոսենք հայ-թուրքական հարաբերությունների վերջին զարգացումներից։ Պարոն Հայրիկյան հրապարակվեց հայ-թուրքական հարաբերությունների բարելավման եւ երկկողմ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու փաստաթուղթ։ Կուզենայինք լսել ձեր կարծիքը այդ փաստաթղթի վերաբերյալ։ Ընդհանրապես խոսքը առաջընթացի մասին է, բնականաբար մենք բոլորս առաջընթաց ենք ուզում եւ երբ մեռյալ կետում ես որևէ տեղաշարժ ստիպված ես ընկալել որպես դրականի հույսեր արթնացնող տեղաշարժ։ Առաջին հայացքից այս տեսանկյունից կարելի է նայել խնդրին, վերջին իրադարձություններին, չնայած դրանք ոչ որևէ պարտավորեցնող տարր են կրում իրենց մեջ այս փայլրությամբ, ոչ էլ իրականացմանը անմիջականորեն գործնականորեն մոտ են։ Մենք այսօր դեռևս գործ ունենք տեսականորեն հնարավոր զարգացումների հետ։ Եվ այս տեսականորեն հնարավոր զարգացումների մեջ մեր հիմնական խոսքը պետք է վերաբերի մեզ, թե մենք ինչ ենք արել, ինչ ենք անում, ինչ ենք պատրաստվում անել։ Բայց հայերի մոտ ավելի շատ տարածված է խոսել ուրիշների անելիքների մասին, մոռանալով, որ մենք պիտի նախ եւ առաջ մեր անելիքների մասին խոսենք։ Այսօր այդ առաջընթացը ընկալելու եւ այն ի օգուտ մեր ժողովրդի, որ տվյալ դեպքում ճիշտ կլինի ասել ի օգուտ արդարության, նաեւ միջազգային արդարության օգտագործելու համար մենք պիտի մեկ անգամ եւս հայտարարի բերենք մեր անցած ճանապարհը։ Ուշադրություն դարձրեք, նրանք, ովքեր անցյալ չունեն, իրական անցյալ, սիրում են ասել, եկեք անցյալից չխոսենք։ Մինչդեռ աշխարհի բոլոր ազգերը մշտապես խոսում են անցյալից, անցյալը դարձնում են հնարան եւ դրա հիման վրա առաջ են գնում։ Հայերս մեջ շատ կան մարդիկ ասում են, լավ, անցյալից չխոսենք, խոսենք ապագայից։ Իսկ Պարույր Սևակն ասում էր, նա անցյալից չի խոսում, ով անցյալ չունի։ Նայելով մեր ներկա զարգացումների տեսակետից իրադարձություններին նայելով մենք այսօր իսկապես անհրաժեշտություն ենք զգում նայել մեր անցյալին, ոչ հեռավոր անցյալին։ Հայաստանը անկախ պետություն է եւ անկախ պետությունը իր մերձավորագույն հարևաններից մեկի հետ փորձում է հարաբերություններ հաստատել։ Այս բանը տեղի ունեցած պիտի լիներ դեռևս 20 տարի առաջ։ Բայց վերադառնանք այն իրավիճակին, երբ Հայաստանը անկախանում էր, անկախությունից հասկացող մասնագետներ Հայաստանում կային, թե ոչ։ Անկախ պետությամբ ապրող մասնագետներ Հայաստանում կային, բնականաբար կային, որովհետև Հայաստանում կար անկախական շարժում, տևական շարժում։ Ով դարձավ դրության տերը, եւ այդ դրության տերը դարձած մարդիկ անկախությունից հասկանում էին, բացարձակապես ոչ։ Նրանք նույնիսկ մեկ օր չէին ապրել անկախ Հայաստան երազով։ Նրանք իրենց կյանքում նույնիսկ մեկ օր չէին ունեցել անկախ Հայաստան պայքարի նպատակ։ Քաջնազարի բախտով Լենին պարտիա Գորբաչով գոռալով դարձան ինչ որ անհայտ շարժման ներկայացուցիչներ, հետո Գորբաչովի օրհնությամբ, նաև չմոռանանք Լևոն Տեր-Պետրոսյանին ուղարկված զրահապատ Մերսեդեսը Սումգայիթի դահիճ Գրիչկովից։ Զրահապատ Մերսեդես էր ուղարկում Սումգայիթի դահիճ, Բաքվի հայերի ջարդի կազմակերպիչ, Կիրովաբադի ջարդերի կազմակերպիչ Գրիչկովը Լևոն Տեր-Պետրոսյանին ուղարկում էր զրահապետ մեքենա, որ ինքը Մոսկվային հաճելի ձևով կառավարի Հայաստանը։ Իսկ Մոսկվային հաճելի ձևով կառավարել նշանակում էր դուրս չգալ 1921 թվականին կնքված ռուս-թուրքական պայմանագրի շրջանակներից։ 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայում կնքված ռուս-թուրքական պայմանագրում մասնավորապես ասված է. Ռուսաստանը պարտավորություն է կրում ենթակայեցնել Անդրկովկասյան հանրապետությունները այդ պայմանագրի պահանջներին։ Մեր անկախությունը ոչնչացված է եղել 1921 թվականի մարտի 16-ի պայմանագրով։ Անկախությունը վերականգնելու ճանապարհին մեր առաջին քայլը պետք է լիներ ոչնչացնել մարտի 16-ի պայմանագիրը։ Ձեզ հայտնի է որևէ քայլ հայկական պետության կողմից այդ ուղղությամբ արված։ Նրանք ոչ թե չէին ուզում անել, այլ նույնիսկ չգիտեին այդ պայմանագրի մասին ոչինչ, բացարձակապես ոչինչ։ Լավագույն դեպքում խոսում են Կարս Ардանի մասին։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության այսպես կոչված առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը խոսում է Կարսի պայմանագիրը չեղյալ հայտարարելու ընդդիմադիրների այն ժամանակվա մեր պահանջի մասին։ Բայց մենք երբեք չենք խոսել Կարսի պայմանագրի մասին։ Կարսի պայմանագիրը անցյալ էր։ Նա ընդամենը Մոսկվայի պայմանագրի
շարունակություններ կամ կարելի ասել այո նաև հավերումը մինչդեռ մենք որ այդ գործից լավ հասկանում էինք հենց սկզբից դրել էինք հարթ հարցը Ռուսաստանը այնքան էր տագնապած որ Ռուսաստանի դեսպանները մեզ հետ հանդիպում էին տեսեք ինչ է կատարվում այդ պայմանագրով տասնյակ տարիներ Հայաստանում հետապնդման էին ենթարկվում ոչ մեզպես անկախականները այլ նաև այն մարդիկ որ ասում էին Արարատը Հայաստանինն է Շիրազը չէր տպագրվում Սիլվա Կապուտիկյանը նամակներ էր գրում որոնք միայն անլեգալ էին տարածվում այդ տարածքների վերաբերյալ պատճառն այն էր որ ժամանակին թուրքերն ու ռուսները պայմանավորվել էին որ եթե հայերը համարձակվեն խոսել այդ տարածքների մասին նրանք պետք է ընկալվեն որպես թշնամի ու հետապնդումների ենթարկվեն հիմա այդ մարդիկ ովքեր ապրել էին այդ մթնոլորտում այդ դաստիարակությամբ դարձան Հայաստանի իշխանավորներ Այսպես նայենք իրավիճակը լավ հասկանալու համար, որտեղ երբ ես ասում եմ KGB-ի գործակալական ցանցի մասին, հաճախ մարդիկ կարծում են, թե ինչ որ հարցեր կան, ինչ որ հաշիվներ ունեմ ես։ Ես KGB-ի խանգարում եմ ձեզ, եթե մեկի խանգարում եմ, կլռեմ, հետո կխոսեմ։ Շնորհակալություն։ Ուրեմն հարևաններ ունեմ, այն մարդիկ, որ նույնիսկ իմ քննիչն են եղել, իրար հետ շատ բարեկամաբար ապրում ենք, բայց խոսքը վերաբերում է անկախ Հայաստանի գաղափարին։ Հայաստան ուներ անկախ Հայաստանին կառավարմանը պատրաստ մարդիկ ուներ, դրանցից մեկը ձեր խոնարհ ծառան էր։ Դուք երբևէ լսել եք որևէ մեկից, որ հայկական Մանդելայի, հայկական Լեհ Վալենսայի մասին կամ հայկական Վասլավ Հավելի մասին ասեն անկախության պայքարի առաջնորդ։ Բոլորը ընդունում են, որ անկախություն թերթը ես եմ հրատարակել, անկախության պայքարի ազգային միացյալ կուսակցության ղեկավարը ես եմ եղել, երգերը ես եմ գրել, անկախություն հանրաքվեի ճանապարհով գաղափարի հեղինակը ես եմ, բայց լսել եք, որ մեկը ասի անկախության առաջնորդ Պարույր Հայրիկյանը։ Ասում են այմ կուսակցության առաջնորդ, որպեսզի չընդգծեն, որ այմը միակն էր, որ սովետական միության դեմ հանդես եկավ։ Ուրեմն թշնամիները հասկանալի է, անկախության թշնամիները ինչ էին անելու, ինձ պիտի մեկուսացնեին, մեկուսացրին 18 տարի, հետո էլ արտաքսեին։ Անկախ Հայաստանի իշխանության եկած մարդիկ ինչ էին անում։ Հասավ բանը նրան, որ մի քանի տարի առաջ անկախություն թերթի շենքն անգամ մեզնից վերցրին։ Այս բոլորը իմ դեմ չի ուղղված, ուղղված է մեր ազգի դեմ։ Այլապես ես ձեզ հետ դրա մասին չէի խոսի։ Մեր մեծագույն խնդիրն այսօր այն է, որ այսօր էլ Հայաստանի իշխանական օղակներում չկան անկախության պատրաստ մարդիկ։ Թուրքերն առաջարկում են, որ որոշակի նախապայմաններ լինեն, չէ՞, բայց միայն իրենց նախապայմաններն են ընդգրկված։ Միայն։ Հայերն ասում են առանց նախապայմանների։ Առանց նախապայմանների դրույթը ձեռնտու է թուրքերին, որովհետև առանց նախապայմանների նրանք շահած վիճակում են։ Դե այսօր խոսքը գնում է դիվանագիտական հարաբերություններ հաստատելու, ճանապարհը բացելու մասին, երբեք մի ասեք հայ-թուրքական սահմանը բացել, ասեք ճանապարհները բացել, որտեղ դա հայ-թուրքական սահման չի, դա ռուս-թուրքական սահմանն է։ Վավերացված Մոսկվայի 21 թվականի պայմանագրով։ Հիմա ասում են առանց նախապայմանների։ Եվ այդ առանց նախապայմանների իբրև թե հաստատագրված դրույթում արդեն խոսք է այն բանի մասին, որ պիտի Գիտեք, ես անգլերեն տարբերակն եմ նայել, conform նշանակում է հաստատել, ոչ թե վերահաստատել։ Չգիտես ինչու թարգմանության մեջ ասում են վերահաստատել միջազգային պայմանագրերով ընդգծված սահմանները։ Ոչ մի միջազգային պայմանագիր չկա, կա խուժան պայմանագիր, ռուս-թուրքական դավադիր ապօրինի միջազգային իրավունքի տեսակետից պայմանագիր, որով երկու պետություններ օկուպացնում են երրորդ պետությունը։ Ուրեմն շատ չընդարձակվելու համար ասեմ, որ այո, սառույցը կարող է կոտրվել, կարող է տեղաշարժ առաջանալ եւ կարող է այդ տեղաշարժը նաեւ դրական լինել, բայց այսօր դեռևս իրական ոչինչ չկա։ Կա միայն մի բան, որ մեզ մեկ անգամ եւս դնում են շրջանակների մեջ եւ այդ բանն անում են մեր պատճառով։ Հիշում եք սկզբում ասացի, մենք խոսենք մեր անելիքների մասին։ Ինչ պիտի անենք, որ չենք արել։ Եվ այդ ուղղությամբ ես որոշակի քայլեր ժամանակին արել եմ եւ Վազգեն Մանուկյանի վարչապետ եղած այդ կար ժամանակահատվածում։ Բայց հիմա համոզված եմ, իրենք պարզապես չգիտեն։ Եվ այդպես ազգային անցյալից, ազգային քաղաքական կյանքից չիմացող մարդիկ է, որ ձեռնտու են Մոսկվային։ Մոսկվային ում խնդիրն է Հայաստանը դարձնել այդպես մանրա կոպիտ բառ չեմ ուզում ասել, դարձնել մի փոքրիկ հանրապետություն, որը մշտական կախվանավեճ լինի Ռուսաստանից։ Մի բան ասեմ ձեզ, որ երբեք որևէ մեկը ասած չի լինի։ 1920 թվականին Հայաստան ուներ 1 միլիոն բնակչություն, երբ դարձավ սովետական։ 1920 թվականին Իրաքը նույնպես ուներ 1 միլիոն բնակչություն։ Հայաստանի տարեկան բնական աճը եղեռնից հետո տարեկան 3% էր կազմում, որը բոլոր հաշվարկներով նշանակում է 20 տարին մեկ Հայաստանի բնակչությունը պիտի կրկնապատկվեր։ Իրաքին, որը որպես մահմեդական էր 4%, Իրաքը այսօր 36 միլիոն է։ Սովետական իշխանությունների ճակերտավոր շնորհիվ
Հայաստանը, որի բնակչությունը տարեկան 20 տարին մեկ պետք է կրկնապատկվեր, այսինքն 40 թվականին դառնար 2 միլիոն, 60 թվականին դառնար 4 միլիոն, 80 թվականին 8 միլիոն, Հայաստանը 80 թվականին ուներ ընդամենը 3 միլիոն բնակչություն, չհաշված ներգաղթած հայեր եւ նրանց ժառանգները, եւս 1 միլիոն։ Սա է եղել սովետական, այսպես կոչված երկրորդ, գիտեք չէ, բոլոր թափթփուկները, բոլոր տականքները, բոլոր դավաճանները սովետական շրջանը կոչում են երկրորդ հանրապետություն։ Դրանք ոչ թե տգետ են, այլ դավաճան են, որտեղ նրանք նախապատրաստում են մի այդպիսի 4-րդ հանրապետություն, օրինակ Պարսկաստանի լծի տակ, ու կոչեն հանրապետություն։ Հետո 5-րդ Թուրքիայի լծի տակ, հետո նորից 6-րդ Ռուսաստանի լծի տակ։ Հանրապետություն նշանակում է հանրության պետություն, որը սովետական տարիներին չկար, եւ նշանակում է միջազգային իրավունքի տեսակետից միջազգայինորեն ճանաչված պետություն, ոչ նայեր, բայց բացեք բոլոր դասագրքերը, սկսած դպրոցականներից վերջացրած բուհականերով, պղծում են երեխաների միտքը, որ սովետի օրոք մենք լավ էինք ապրում, որտեղ են 5 միլիոն հայերը, որ պիտի լինեին Հայաստանում։ Սա հասարակ եւ անառարկելի թվաբանություն է։ Մի մասը արտագաղթեց, ինչու արտագաղթեց։ Պատերազմում 300,000 տղամարդ մեռավ, ինչի համար մեռավ, հայերս ինչ օգուտ քաղեցինք դրանից։ Ստալինը ակսորում էր Սիբիր, մեզ ինչ, եւ դուք համարձակվում եք գովել, ինչ եթե Վիկտոր Համբարձումյանը դուրս եկել, կամ Պարույր Սևակ, նրանք հայազգի ծնունդն են։ Դե դեպքում փառաբանեք Արցախի, ավելի ճիշտ Լեռնային Ղարաբաղի մարզը, այնտեղից Հայաստանի Հանրապետության 2 նախագահներ են ծնվել։ Ուրեմն նա կոչեք առաջին հանրապետություն, Լեռնային Ղարաբաղի առաջին հանրապետություն, սա էլ կոչեք երկրորդ հանրապետություն։ Նկատի ունեցեք։ Դավաճան սերունդ պատրաստողները տականքներ են, մեր ազգի թշնամիներ։ Գոնե դուք հեսկանով իմացեք, ձեր շեֆերը, որ նույն ծախուներն են, այսօրով ասածներս կարդալու են, ասել են սա եթեր չտակ, սա վտանգավոր է։ Բայց դուք գոնե ձեզ համար, ձեր երեխաների համար իմացեք, որ երկիր այսօր գտնվում է գործակալների եւ ազգը ծախելու պատրաստ մարդկանց ձեռքին։ Հիմա այս պայմաններում Սերժ Սարգսյանը ստանում է իշխանություն, ոչ փորձ ունի, ոչ միջազգային իրավունքների հարաբերությունների մասին ճիշտ խորհրդատու, ունի անցյալից եկած բեռը, որ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք ոչ մի քայլ չարվեց Թուրքիային իր տեղը դնելու համար, Ռոբերտ Քոչարյանի օրոք Արցախն էլ դուրս եկավ բանակցային գործընթացից։ Հիմա ինքը այս պայմաններում փորձում է ինչ-որ քայլեր անել, դրանք կոսմետիկ քայլեր են։ Ինչ պիտի արվեր Թուրքիայի նկատմամբ, մի խոսքով ասեմ։ Թուրքական կայսրությունը 1918 թվականին բոլոր կողմերից փոքրացել էր, բոլոր կողմերից, մնացել էր իր նախկինում ունեցած տարածքի կեսից պակասը, միայն Հայաստանի հատվածում աճեց, գրավելով Կարսարդահանը, սա պատմական փաստ է, երբ թուրքերը որևէ ակնարկ անեին հողի մասին, հայերը պիտի ասեին դու Կարսարդահանը վերադարձրու, հետո խոսենք, հետո նոր ձայնի իրավունք կունենաս, եւ սա անընդմեջ պիտի ասվեր, Կարսարդահանը դու գրավել ես անկախ Հայաստանից, բայց երբևէ հայերը ասացին, հիմա թուրքերն ասում են հայերը թող